Արցախի Շահումյանի շրջանի Եղեգնուտ գյուղից Հայաստան տեղափոխված Եգորյանների ընտանիքը 1 տարի անց սեփական տանիք ունեցավ։ Այս անգամ Գեհարքունիքի մարզի Մեծ Մասրիկ գյուղում ընտանիքը բնակարանամուտը տոնեց բարերարների եւ աջակիցների հետ։ Առավել ուրախ էին 7 երեխաները։ Այսուհետ տղաներն իրենց առանցին սենյակը կունենան, աղջիկները իրենցը։ Լավ տունն է, շնորհակալ ենք ամեն ինչի համար։ Արդեն հարմարվել ենք։ Ես եւ ես երկուսը տեղափոխվենք արդեն այստեղ ապրելու։ Մի քիչ դպրոցից հեռու մտածիչ։ Ասացին, որ ձեզ բնակարան են տալու։ Ու մեր կյանքը միանգամից փոխվեց։ Հիմա մենք այնքան երջանիկ ենք, որ մեզ բնակարան են հատկացրել։ Հիմա լրիվ ուրիշ մարդ ենք դարել մենք։ Եկանք բնակարան տեսանք, շատ հավանեցինք։ Նույն գյուղում բնակարանամուտ են տոնում եւս մեկ ընտանիքում։ Շահումյանի շրջանի Նորերքեջ գյուղից տեղափոխված Բեկլարյանների մանկահասակ երեխաները հյուրերի հետ կտրում են կարմիր ժապավենը եւ բոլորին հրավիրում հյուրասիրության։ Զանգի ասին, որ ձեր համար տուն ապադրաստ։ Ինձ մի պահ ոնց որ չհավատա էլի, բայց որ եկա տեսա, անչափորախացա։ Տնտեսություն հիմնել, եկամուտի կայուն աղբյուրներ ստեղծել, նոր բնակավայրի, նոր տանն ապրել նոր կյանքով, ընտանիքների միակ ցանկությունն է, ի բարօրություն իրենց երեխաների, միայն թե երկիրը խաղաղ լինի, ասում են նրանք։ Թռչնանոցը սարքել ենք, հեսա մեզ ինչ որտեղ կաջակցեն, մենք գոմնը կսարքենք, լրիվ ամեն ինչը կանենք, գեղեցկացնենք, ինչն էլ որ պակասան մենք կավելացնենք։ Որը տենա որ լավ է, նրանով էլ զբաղվելու։ Առաջինը ուզում եմ ոշխար պահեմ, հետո էլ երևի հավ, բադ, մեկ էլ հողագործություն էլ է։ Անչափահաս երեխաներ ունեցող ընտանիքներին բնակարանով ապահովելու գործն իրականացնում են Foxon Children Now բարեգործական կազմակերպությունը, Ամերիկյան Փարոս հիմնադրամը, Դասավանդիր Հայաստան ծրագիրը և Սահման կազմակերպությունը։ Գաղափարի իրականացումը սկսել են Տավուշի մարզից, որտեղ հիմնովին վերակառուցված ու կահավորված բնակարան է ստացել 7 ընտանիք։ Ամենից հաճելին նա է, որ երբ որ տեսնում ենք մեր ընտանիքները ինչքան են ուրախանում։ Այս ընտանիքը 7 հատ երեխա ունի, 9 հոգի են ընտանիքում, ինչքան ուրախանում են եւ արդեն ստեղում արմատ են դնում։ Դա բավական մեծ բան է։ Տեսնում ենք, որ ինչպես մի հատ տուն, օջախ ինչպես է կարող ուրախություն ստեղծի ընտանիքի մեջ, որ շատ կարևոր է։ Հույսով եմ այս գյուղում եւս կփորձենք մոտավորապես մի 3-4 ընտանիքի կարողանանք տեղավորենք տնով, կահույքով, որտեղ 4 կազմակերպությունները ամեն մեկը իրանց լուման ունեն այս ծրագրի շրջանակներում։ Գեհարքունիքի Մեծ Մասրիկ գյուղում դեռ 3 բնակարան է կառուցվել ու կահավորվել։ Կազմակերպությունները նախատեսում են մոտապագայում արցախցի եւս 4 ընտանիքի համար բնակարան գնել, վերակառուցել ու կահավորել։ Անահիտ Կարեյան, Վարդգես Խաչատրյան, լուրերի համար։